Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Սամոսատ նահանգին հայտնաբերել են 155 միլիոն դարված ձովային կենդանիներու մնացորդներ։ Հատրուտի մեջ կգայանա Արցախյան քինի 6-րդ փարադոնը։ Սուրյո օդուժը հարվածներ հասուցել է թրքական ռազմական մեքենաներու շարասյունին։ Թուրքիա ուժայինները նոր գործողությունները սկսել են քյուրդզինյալներու դեմ։ Բադվավոր հյուրեր կժամանեն Հայաստան, անոնց շարքին են Բարակ Օբաման, Մարկ Ցուկերբերգը, Բիլ Գեյթսը, կվերականգնվի Դողի Սուրբ Հովհաննես եկեղեցին։ Արարատը մեծ հաշվով հաղթեց Փյունիկին թարնալով առաջադարձ։ Արևմտյան Հայաստանի Սամոսատ նահանգի Թութկավարի 5 հեկտարանոց տարածքին հայտնաբերել են 155 միլիոն դարեկան տարբեր ձովային կենդանիներու մնացորդներ։ Արցագուրդի նպատակով թութ ժամանած հյուրերը բադահապար հայտնաբերել են այդ գդաձոները։ Այդ լեռնային շրջանին հայտնաբերված ձովային կենդանիներու մնացորդները զարմացուցել են հյուրերուն և անոնք, անոնց մասին անմիջապես տեղեկացուցել են պատկան մարմիններուն։ Ձովի մակերևույթին 2100 մետր բարձրության վրա գտնվող շրջանին հայտնաբերված միլիոնավոր մնացորդները կպատկանին միապճիճային կենդանիներու, խխունջներու, ստորջրյա ժայռային մարջաններու և տարբեր ձովային կենդանիներու։ Սեպտեմբերի 21-ին Հատրուտի շրջանի Դողքյուղին մեջ կգայանա Արցախյան քինի 6-րդ փարադոնը։ Այսօր մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցին հայտնել է Արցախի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերու և զբոսաշրջության նախարարության զբոսաշրջության վարչության պետ Արդակ Գրիգորյանը։ Անոր խոսքովի դարբերություն նախորդ տարիներուն այս տարվա փարադոնը հետաքրքիր դարձնելու նպատակով կնախադեպվի շարք մնորություններ ընդգրկել ծրագիրը ներս։ Պիտի ստեղծվին ավելի հարմարավետ պայմաններ այցելուներուն համար, փոփոխություն պիտի է լահամերկային ծրագրին մեջ։ Հույսով ենք, որ կընդլայնվի նաև քինեքործներուն թիվը, աշխատանքներ կիրականացվին ոչ միայն քանակի, այլև աշխարհագրության ընդլայնման ուղղությամբ։ Համապատասխան գազմագերբություններու կողմէ փանակցություններ կդարվին տարբեր երկիրները դասնյակի ներգրավելու ուղղությամբ, նշեր է Արդակ Գրիգորյանը։ Սուրյո կառավարական ուժերը կշարունակեն հարվածներ հասցնել Իդլիբի ուղղությամբ։ Նախորդին սուրյական օդուժը հրթիրագործել է Մարեթլ Նուման Խանշեյխուն ճանապարհը, որով թուրքոզին ուժը կփորձեր լրացուցիչ ուժեր տեղափոխել Խանշեյխուն շրջանին տեղակայված թրքական 9-րդ և 10-րդ թիտակետերուն։ Հարվածներն հետո թրքական ռազմական շարասյունը չեգրցած առաջ շարժվել։ Թուրքիա պաշտպանության նախարարության համաձայն հրթիրագործման հետևանքով խաղաղապնակչության 3 մարդ սպանվել է, 12-ն էլ վիրավորվել է։ Թե ինչպես ռազմական շարասյունի ռմբակոծության ժամանակ հայտնվել են խաղաղապնակիչներ, թրքական աղբյուրները չեն բարձրապաներ, իսկ այդ դվյալներով օդուժի հարձակման ժամանակ զոհվել է Ֆայլակ Աշջամ խմբավորման թաշտային հրամանատարներեն մեկը և քանի մզինյալներ, որոնք ուղեկցած են թրքական շարասյունին։ Հիշեցնենք, որ վերջին օրերուն սուրյական կառավարական բանակի հարաճ խաղացումը Իդլիբի հարավին անհանգստություն պատճառեց թրքական ղեկավարության և իրենց կողմի հովանավորված ահապեկչական խմբավորումներուն օժանդակելու համար թրքական զինուժը թիտակետերը ամրացնելու բադրվագով կցանկանար լրացուցիչ ուժեր կենտրոնացնել Խանշեյխունի շրջանին մեջ։ Թուրքիա զինված ուժերը նոր ռազմական գործողությունները սկսել են Քուրդստանի Փանվորական ուսակցության թեմ Արևմտյան Հայաստանի Վան, Հակկարի և Շրնակ նահանգներեն ներս։ Հիշյալ 3 նահանգներու մեջ իրականացված գործողության ընթացքին ոչնչացվել է քյուրդզինյալներու պատկանող 43 թակստոց և Աբաստարան։ Հիշեցնենք, որ ՊԿԿ-ն Թուրքիա կողմէ կհամարվի ահապեկչական գազմագերբություն։ Թուրքիա մեջ քյուրդզինյալներու թեմ պայքարը գերկարի ավելի քան 3 տասնամյակ։ Հայաստանի Հանրապետության մեջ կայանալիք տեղեկատվական տեխնոլոգիաներու համաշխարհային համաժողովի պատվավոր հյուրերու ցանգին են Ամերիկա Միացյալ Նահանգներու նախկին նախագահ Բարակ Օբաման, Մարկ Ցուկերբերգը, Բիլ Գեյթսը։ Այս մարդկանց հրավերներուն համար անհրաժեշտ ծախսերը իրենց վրա վերցուցել են հովանավորները։ Ընթացքի մեջ են Դողքյուղի 17-18-րդ հարու Սուրբ Հովհաննես եկեղեցի վերականգնման աշխատանքները։ Այսօր մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ իր զրույցինը սեր է Դողի Մելիքական Աբարանկ արքելոցի Վարիչ Վահե Սահակյանը։ Ձրակիրը կյանքի կգոչվի փարեկորձներու միջոցներով, ներկայիս իրականացվին վերանորոգման աշխատանքներ, պետք է իրականացվի նաև տարածքի փարեկարգում։ Գնախադեպի, որ այս տարի եկեղեցի վերականգնման աշխատանքները կհասցվին իրենց ավարտին, նշեր է Սահակյանը։ Արքելոցի Վարիչի խոսքով դարեց տարի գավել նա Դողի Մելիքյան Աբարանկի այցելող մարդկանց թիվը, այսօր զուգահեռ կընդլայնվի այցելուներու աշխարհագրությունը։ Հայաստանի առաջնության 3-րդ շրջանին Փյունիկը Թաշտի Տիրոջ կարգավիճակով մրցեցավ Երևանի Արարատին հետ ու բարձրացավ 1-4 հաշվով։
44-րդ րոպեին Թենիս Թեթեչկոն առաջ մղեց Արարատիներուն, 65-րդ րոպեին Արտյոմ Սիմոնյանը հավասարեցուց հաշիվը, 80-րդ րոպեին Զավեն Պադոյանը գրգին առաջ մղեց Արարատին, 85-րդ րոպեին Թեթեչկոն դուկանային են գդարած իր հարվածով անցում ձևակերպեց, որ սակայն չդեղակրվեցավ։ Իսկ 5 րոպե անց Վեսլեն Ժունիորը հաշիվը մեծացուց, այսպիսով Արարատը վաստակեցավ 9 միավոր և կգլխավորե մրցաշարային աղյուսակը։ Այսօրվա համար նախադեսած էին այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ֆլորա Մարդիրոսյանի կատարողությամբ Ադանայի ողբը ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաստունական Գայքեչեն, մնացեք խաղաղությամբ։